করে বললেন যে ইয়েস গ্রি স্বপ্নে বিয়ে বাসার বসেছি আবার খুব মোবালি ইয়ে ইনসে তাই চাকপাশ পথ হতো না বরে পলরি Hotel, pot wakana. Ja, vind je. Is je de minste zagruska? Wat minister? Ja, dat is niet heel erg. Samen ik kijk om haar te Ik kan wel eens shoppen. Shoppen was het lukt. Niet zien. Ich kann auf große Sorten schauen. Glaubt sein können. Schuh! Gump. Gump.
Çiğ geldi. Hayvan çok az. Çok ağır şu sırada suyum. Vallahi ne kadar ne açam finish gitmem ben. Geziye bir stop da. Kalsın güzel neymat yapayım yani. Can İran kapatın himayesin himayesin falan. O halen klasik çizgi rejimi çor sakal bir tane ilk kıl tasfi. Uzun meg Erkuk sit meg umun gneyin top meg u portenk da asat gilanek vel çıstatvel tenek yes karamanem teçe. Yez yerb günüm ey. Ու մեկ էլ խնդրում եմ բաժանորդագրվել Ալիքին, որտեղ Ալիքին դուրս են գալիս նոր վիդեոներ խաղերի հետ կապված կամ ես էլ շելակա մի խաղերի հետ կապված ամեն վիդեոներում ես տարբեր խաղեր կխաղամ եւ դուք վիդեոներում կգրեք որ խաղը ձեզ ամենաշատը դուր եկավ ու մենք այդ խաղը մի քիչ ավելի շատ կնկարենք Ենթադրենք նրան որտեղ պասատ կանենք։ Թրի պատու 3 2 1 0 թռան ցդ կտուսնի չշուշ շանտանին փորձենք ուսան մեր հետ մար չեշնի կարան հանգիտ լուտ անենք բայնենք կոնսոլի մի պես բայնենք հույ հաստում էի համարյա զոնը ու մի անգամից գլխը շողացին կարաբինով Կարաբինը սպանեց փուբգի մարդուն։ Թութու վարունգի գազով։ Այս քաղաքը ես անգիր գիտեմ, դրա մասն եմ ուզում ես քաղաքի շեմ կանիշնենք այս անգարները լուտանենք։ Թե չէ որ հասնենք ընդը պիտի մի գլուխ վազենք։ Սա հետներս մարդ չկա վրոճի։ Դա շատ լավ է։ Համ լավ է, համ վատ։ Սխիալ լագը տանում Եթե դուք սպապգում ձեզ վերջերը սկսել են լիքը լագերը Հանց քայլում ասի մենք է կարող է 10 մետր հետ գցի Բաբա Են դրաբավի Ժոգար բանում Չեմ ճոգում Ստոպ ենք տվել կամերան ինչ է Չեմ ճոգում Բանը ես իմ հետ էլ ալում թե ձեր հետ մենք կոմենտներում կգրեք Բանը որ խաղում ես մենք է ամենասկզբում մի հատ դրաբովի կես ճարում Մենք երբ չեն դխփեցի Օրը մեր հետ մարդիկ կան դա Այսինքն ինձ Օրը հեսա Օրը լագատ մի արա Լագայդ անում լագայդ Օրը պատանից մտի Օրը Լագը տանում, ոնց մա, էհե, չտզեց, բայց չտզեց, իհարկե, արա, լագերը վար, սպավգում վարչեր շատ, շատ ացել է, այմ խաղում էինք, բանը, ոչ մի լագատ, ոչ մի շպագացինք, ենակ ինչ ունի, ես ինչ շել բաներ ունի, արա,
ακόμα σου με ένα ολόκληρο. Να κάνω σε πάρα με ένα ολόκληρο. Do Greg PUBG for the next season. Is get a chicky deck PUBG. Yes. Kamitaryanlarım kutlarım PUBG anını. Hapis annem klini. Burada kahvaltı şart lazım. Kız bir şey istiyorum. PUBG hedon hiç karşı etiyor. Ora! Şu esor top match çelim. Oh my god. Ya yarın mi oyna falan ki video shot kartçağa. Supportum mi oynar falan. Mi oynar falan. Asi gör motor kursan. Sen kapıhank. Dornastnum. Karabin. Karabin. Ha. Xe, inkles asqatı tu gazı hani. Xe. Hani. Orkrani mohan. Şur gazı vikranatan kitsum chi chiban chi an. Leleos oşkus. Ժողովուրդ ջան, գիշերով ենք նկարում վիդեոն, որ ձեզ շատ ձեն չկա։ Ու մեկ էլ ես էլ այն կանալն եմ բացել, ու էլի խաղեր է լինելու։ Կբաժանորդագրվեք իմ ալիքին։ Ոչ, հլ 10 րոպե է խաղ ենք խաղում։ Գիշը։ Մեկ էլ կարակ իր գրիշային դրուկ տակ, ու իր այդ խաղը գիրան, իր պոգիրան, գրիշա ջիջի։ Շատ շուտ ենք բացել, մինչև կանալը բանանելը, ստեղծելը։ Հետո ջնջեցինք։ Հետո ջնջեցինք, էլի ամեն թազացա։ Ամենը թազա է գալիս, բայց անունը ամեն ինչը սաղ նույնն է մնում։ Հիմա ուղղակի այս վատը այն է պապում, որ լագերը շատացել են։ Ու այդ դրա պատճառով համարյալ ոչ մեկ չի կարող 50 միլիոն խաղալ։ Դաժե Free Fire-ը 1100 միլիոն։ Հիմա որտե՞ղն են, որտե՞ղ են գալի, որտե՞ղ են գալի, ի՞նչն են քեք։ Այ անպայման պատրաստ եմ եղել, որովհետև կանալում դուրս է գալի շատ ու շատ նոր վիդեոն է։ Հիմա այստեղ եմ, որտեղ ես ուզում եմ կոնտեյներ իջնել, կոնտեյներ կոնտեյներ Ինչ ասած անում չգիտեմ, Wi-Fi-ն էլ են չի։ Չէ, Wi-Fi-ն կա։ Հարախոս սարատը նստում։ Հալո, ոչինչ ասած։ Մենակ թե մեզ խպաշ չլներ, այդ մնացածը սախ լավա։ Ամենակ հաբոյի շարունակում ենք, մեզ խպաշ չլներ, մենք է ծովում ունգալ չլնենք, մնացածը սախ լավա։ Ես որդ ենք արա, ես որդ ենք արա։ Ինչ որ անցանոտ գյադու հետ։ Անցանոտ գյադա չի։ Կադայի։
Sonny, dat is kan helpen. Simone. Sonny, hij is een kiezer goedie. Al dat men het heeft, dan gaat af te lini. Akel niet bachelni. Kachka. Aftochka. Baby. Դրեք լայքեր, պատպիսացա և կալակոլչիկ, որպիսի բաց թողներ, նոր վիդյոներ, ձեր հետ գրիշա պրոմեր, իմ անունով ասեմ, ձեր հետ գրիշա պրոմեր.